Ձեր քվեն ինչ կարող է փոխել ձեր սպասելիքների մասին ցանկանայիք իսկ։ Ես մեր ազգի շատ մեծ սպասելիք ունեմ, ճիշտ այնու մի քիչ դեգրադացիայի մեջ ենք ընկել, բայց լավ ալնելու։ Ինչ առումով ենք դեգրադացվել։ Դուք էլ գիտեք, ինչի՞ք ինձ հարցնում։ Չեք տեսնում ինչա կատարվում։ Չեք տեսնում ինչքան են թուրքերին բալետան անողները շատացել։ Ինչ որ մի հատ Բաղդասարյանը ինչա, ինչ են նրա գրողը, որ ասում է թուրքերը չեն կոտորել, գենոցիդ չեն արել, բան դաշնակներն են արել, հայերն են արել, այսինքն թուրքերին ուզում են բերաները լեզու են դնում, որ տեսեք ձեր հայրն ասում, այդ տականքին հարկավոր է վտարել, երկրից ոչ մի բան չեն անում, մեր կառավարությունը տես մարդկանց պետք է վտարի երկրից, ոստի թուրքերը մեզ գենոցիդ են արել արդեն ամբողջ 100 տարի, տարբեր ազգեր են ընդունել են, որ թուրքերն են արել, այդ ինչ որ մի հատ սաբլակ ասում է, չէ, հայերն են արել։ Այս պայմաններում չենք հասկանում ինչա կատարում, ուր ենք գնում։ Իսկ կարծիքով այ նշեցիք խնդիրներ, այսպես գլոբալ առումով խնդիրներ, ինչ է կարծում մեր իշխանությունների հետ քաղաքացին կարող է ապագա կապել։ Այսօրվա իշխանությունները հասկացնում են։